Կալկաթայի հայոց մարդասիրական ճեմարանում ավարտվեց ամառային արձակուրդը։ Հունիսի 25-ի ճեմարանում վերսկսվել են արցանց դասերը։ Մովսես Վարդապետ Սարգսյանը մեզ հետ զրույցում ասաց, հաշվի առնելով մտավախությունը, որ ուսումնական ծրագրով նախատեսված նյութերը կարող են թերի մնալ հեռավար ուսուցման պայմաններում, այս տարի որոշում է կայացվել կրճատել ամառային արձակուրդը և հավելյալ օրեր հատկացնել դասապրոցեսին։ Հիմնականում բոլորն էլ ունեն միջոցներ, երբեմն լինում են խափանումներ, հոսանքի խնդիր է լինում Հայաստանում շատ ընտանիքների մոտ, ինտերնետի խնդիր է լինում, բայց ընդհանուր առմամբ 90%-ով կարող եմ ասել, որ հաջողվում է օնլայն դասընթացները։ Կապի մեջ ենք բոլոր ծնողների հետ, հեռախոսազանգերով կամ իմեյլներով, և փորձում ենք հնարավորինս ապահովել երեխաների արդյունավետ մասնակցությունը հեռավար դասերին։ Առայժմ Հնդկաստանի կառավարության որոշմամբ մինչև օգոստոսի 15-ը բոլոր կրթական հաստատությունները փակ են լինելու և ամենուր ուսուցումը կազմակերպվելու է առցանց։ Հաշվի առնելով կորոնավիրուսի համաճարակի տարածման և ընդգրկման հետ կապված Հնդկաստանում շրջանառվող կանխատեսումները, Հայր Սուրբը նկատում է, որ հավանաբար մինչև 2020 թվականի վերջը դասապրոցեսը կշարունակեն այս ձևով և երեխաները առայժմ չեն վերադառնա Կալկաթա։ Ինձ թվում է, այս տարի կրթությունը կշարունակվի հեռավար ուսուցման տեսքով Հնդկաստանում, որովհետև ակնկալվում է, որ այս համավարակի շարունակությունը կամ ինչպես ասում են պիկը պետք է լինի հոկտեմբեր-նոյեմբեր ամիսներին Հնդկաստանում, որովհետև գնալով դեռ վարակվածների թիվը շատանում է։ Հիշեցնենք, որ ցույց թվականի մարտի 31-ին Մայրաթոր Սուրբ Էջմիածնի նախաձեռնությամբ և ֆինանսավորմամբ հատուկ չվերթով Հայաստան էին ժամանել Կալկաթայի հայոց մարդասիրական ճեմարանի հայաստանցի 65 սաները և նրանց ուսուցիչները։ Փակ ճանապարհների պատճառով շարունակում էին ճեմարանում մնալ այլ երկրների քաղաքացի ճեմարանականները։ Հայր Սուրբի փոխանցմամբ միայն օրերս հնարավոր եղավ ճանապարհել նաև Իրաքցի ճեմարանականներին։ Իրաքի քաղաքացիություն ունեցող աշակերտները և մեկ ծնով տվովութ հոգի այսօր առավոտյան մեկնեցին Իրաք, Բաղդադ, Իրաքի կառավարության կողմից կազմակերպված հատուկ էվակուացիոն թռիչքի միջոցով, և այսօր երեկոյան կհասնեն Բաղդադ, այստեղ կմնան մեկ աշակերտ Միանմարից, ճեմարանական աշակերտ, և ճեմարանական մեկ աշակերտ Պարսկաստանից, որոնք էլ շուտով առաջիկայում որևէ հնարավոր կերպով հավանաբար կգնան իրենց ընտանիքների մոտ և կմասնակցեն հեռավար ուսուցմանը, մինչև տեսնենք, երբ ճեմարանը կվերաբացվի։ Դասերը անցկացվում են Zoom ծրագրով, ներգրավված են բոլոր աշակերտները և ուսուցիչները, արդյունավետությունը լիարժեք դարձնելու համար պարբերաբար կազմակերպվում են հանդիպում քննարկումներ ուսուցիչների և ծնողների մասնակցությամբ։ Հայր Մովսեսի խոսքով ընդհանուր առմամբ ներկա պահին գործընթացը կարելի է գնահատել դրական։ Աշակերտների ծնողներին պիտի շնորհակալությունս հայտնեմ համագործակցելու, մշտապես կապի մեջ լինելու և ապահովելու իրենց կողմից անելու հնարավորինը, որ իրենց երեխաները պատշաճ մասնակցություն ունենան արցանց դասերին։ Լիաննա Չիչակյան, Եկեղեցական կյանք։